Պարոն Մաթևոսյան, որքան ժամանակ է որ այստեղ եք եւ ինչ տեղեկություններ ունեք մյուս ելքային հատվածներում, հա, ինչ իրավիճակ է տիրում, այստեղ ինչպես տեսանք մեքենաների որոշ կուտակումներ կան, քնտրեի ներկայացնեք փոքրինչ իրավիճակը։ Հա, երեք կես գիշերին եմ այցելել մեր բուժ աշխատողներին եւ ոստիկաններին, քաղաք ներկապային ունի 3 բաց մուտքեր, հետ վերադառնալիս նաև 3 մուտքեր են գործում, որտեղ որ անպայման ստուգում են ջերմությունը քաղաքացիների, արձանագրում են, վերցնում են անուն ազգանուններ, հեռախոսահամարներ, հասցեներ, որպիսի դրանից հետո մնացած բուժ աշխատողները հնարավորություն ունեն մոնիտորինգ իրականացնել։ Ներկապային ամենամեծ խցանումը գործում է Էջմիածին Երևան Մայրուղու այս հատվածում, եւ մի հատ շատ կարևոր հարց արդից օգտվելով նշեմ, որ խիստ անհրաժեշտության դեպքում ես կհորդորեմ մեր քաղաքացիներին, որպեսզի դուրս գան քաղաքից, անկախ սարքավորումների քանակից եւ բուժ աշխատողների քանակից, հնարավորինս արագ մենք փորձում ենք բոլորի ջերմությունը ստուգել եւ հնարավորինս արագ թողնել, որպեսզի իրանք քաղաքից դուրս գան, բայց նման խցանումների դեպքում անկախ քանակից, անկախ աշխատողների քանակից ստորից եմ գրկում, հնարավոր չի լինելու բոլորին միաժամանակ սպասարկել եւ միաժամանակ ջեմ ստուգումներ իրականացնել։ Հետեւաբար նորից խնդրում եմ միայն խիստ անհրաժեշտության դեպքում քաղաքից դուրս գալ։ Կան քաղաքացիներ, որ արդեն բուժ հաստատություն են տեղափոխվել կամ որևէ ջերմության հետ կապված խնդիրներ ունեցել, տեղյակ եք դրանք։ Բոլոր քաղաքացիներ, որոնք որ ունեն ջերմություններ, դրանից անմիջապես հետո իրենց հետ կապ են հաստատում արդեն բուժ կենտրոններից, նաև ինֆեկցիոն կենտրոնից, խոսում են իրենց հետ եւ անհրաժեշտության դեպքում իզոլացում են։ Եղել են այդպիսի վարորդներ։ Ներկապային ես նման տեղեկություն չունեմ, բայց վստահ եմ կլինեն նման քաղաքացիներ։ Մենք նկատեցինք, որ այստեղ ելքերը, այսինքն նկատի ունեմ Էջմիածին քաղաք մուտք գործող մեքենաների վարորդները, այսինքն քաղաքացիներ չեն ստուգում, չեն անցնում։ Ինչքան որքանով է դա անվտանգ եւ որևէ վտանգ չի ներկայացնում իրենից, որ դրանք չեն։ Տեսեք, շատ ճիշտ նշեցեք, քաղաք մուտք գործող մեքենաները ներկապային ստուգումներ չեն իրականացնում, բայց բոլորը, այսինքն ուշտեշտ քաղաք դուրս են գալու քաղաքից, հետեւաբար միայն ստուգումա դուրս գալացողները, նման կերպ շատ ավելի հեշտ է մեր աշխատակիցների համար կամ առասարակ վերահսկել իրավիճակը։